Բորիս անունով անձը հեռախոսով տարբեր քաղաքացիների հրավիրում է ի պաշտպանություն կալանավորված Ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի և հոգևորականների հանրահավաքի դրա դիմաց խոստանալով գումար, իր խոսքերով մեկ գլխի դիմաց 10,000 դրամ։ Խոսքը մեր ձևով շարժման հոկտեմբերի 18-ի հանրահավաքի մասին է։ Լսի, իշտում ես քաղաք մեր Գևորիքն է կազմակերպում։ Գևորիք մեր Սամվելապարի։ Ընդ երթանդ է, մի մոմենտ Երևանդ է։ Ապեր ասա 5 հոգի բերում է, օրս էլ էտամ թու հաուտ է։ Շպան արա, օրս արա, 10,000-ա ես եմ ասելու, ագասից 20 տող, օրս է դա շի։ Դե ասա 10 հոգի բերում ախպեր։ Դե հենց է մի բեր, օրս արա 100,000 տանտաղալ եմ ասեմ հանի դնի ջեպդ։ 10 հոգի։ Արա ինչքան բերես 10,000-ով հաշվի, էդ հալեն ընդեր Արամ Խաչատրյանին Արձանի մոտ, ես ես գվարենց գրգում եմ։ Չէ, գանք բանեք բան, էտանք շինարն է Ախպերս իչեք Արամ Խաչատրյան ինքն դե ասեմ, հաշվի տա ձերդ, առանձին քեզի։ Արա չէ դետս գբրնվենք թողամ, 100,000-ը 10 հոգի վեգալը մեզ է։ Քաղաքացին, որին խոստանում են գումարը, կարճ ժամանակում կազմակերպում է և 7 անձանց տեղափոխում հանրահավաքի վայր, օպերայի տարածք։ Հրահանգ է տրվում, որ գնան, ներկայանան, որոշ ժամանակ Երևան տարածքում, ապա վերադառնան տուն։ Մանի դուր ես, Մանի ջան։ Դրանից հետո բայց պիտի սուրբ գնամ է։ Լսի մի քիչ կերևաց ընդերանք, թող հաշվեն, ջոգիր, մի քիչ ընդերանք կերևաց, թող հաշվեն Գևորիքի կողմեղի, մի քիչ երևա, այլև գնան դեմ ամենք սաղ դուրս եկան, թող հաշվեն, հետո բան կանեք, եղավ։ Ապեր էտ այդում են 6 հոգի, ես էլ մի հոգու վեգալում եմ, Ընգերս այդ հալով պիտի էթան ասեն դիմավոր են, ջոգիր, եթե ընդ պետք է հիմի մի 15 րոպեվա մեջ կհասնեն ընդ 20 րոպեվա մեջ ուշ պետք չէ, էլի, պետք է ասեն դիմավոր են, հակ ջան, տենց այդ հալով չի, դիմավոր են հաշվեն, որ է զանգեն, այդպես չեն տա ջոգիր իմ ախպեր։ Հաջորդ հեռախոսազանգով մասնակիցները կազմակերպչի հետ քննարկում են խոստացված գումարը ստանալու եղանակները։ Գալու է տենա ինձ չի տեսել ընկեր։ Ախպեր 40,000 գդուտա կայնի վեկալ եմ նոր ընկերվում սիրան։ Ախպերս տիգամերան ինձ է տենա, էլի, վեշիցունայի մերոս չբերի։ Բա, բելա։ Ինչ արեմ, հիմա տենց անեմ։ Հա, էլի արի մերյան ես տունն եմ, հա։ Քննչական կոմիտեից լուրերին տեղեկացրին, որ տարածվող ձայնագրության վերաբերյալ ստացված հաղորդման առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Այն է հավաք անցկացնելուն կամ դրան մասնակցելուն խոչընդոտելը կամ հարկադրելը, ինչպես նաև հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելը։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։